Հայ-ադրբիջանական զորքերի շփման գծում իրավիճակը մնում է լարված։ Հայաստանի զինված ուժերը շարունակում են խախտել հրադադարի ռեժիմը։ Վերջին մեկ օրում հայկական կողմը Ադրբիջանի և Հայաստանի զորքերի շփման գծի տարբեր հատվածներում հրադադարի ռեժիմը խախտել է 24 անգամ։ Ադրբիջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ ասված է, որ ադրբիջանական դիրքերը գնդակոծվել են ինչպես Հայաստանի տարածքից, այնպես էլ օկուպացիա տակ գտնվող ադրբիջանական հողերից։ Նշենք, որ ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի մանդատի համաձայն 2020 թվականի մարտի 4-ին հերթական պլանային դիտարկում կանցկացվի Ադրբիջանի և Հայաստանի զինված ուժերի շփման գծում Ֆիզուլիի շրջանի ուղությամբ։ Ադրբիջանական կողմից դիտարկումը կիրականացնեն ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային օգնականներ Գենադի Պետրիկան և Սայմոն Թիլլերը, իսկ շփման գծի հակառակ կողմից Հայաստանի զինված ուժերի օկուպացիան տակ գտնվող ադրբիջանական տարածքներից դիտարկումը կանցկացնեն ԵՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային օգնականներ Միխայել Օլարուն և Մարտին Շուստերը։